Out of this, ես Գևոր Կապգարյանն եմ, ներկայացնում եմ վիդեոների շարք, որոնց միջոցով կկառուցենք փոքր սոցիալական կայք օգտագործելով Node.js, Express.js, Socket.io. Մենք արդեն 5 վիդեո պատրաստել ենք, շարունակում ենք մեր աշխատանքը, ուրեմն անցած անգամ մենք login-ից հետո սերվերից ստացանք ինֆորմացիա, եթե token-ը expired էր, ապա առաջ token-ի միջոցով մենք ստացանք նոր token-ներ։ Հիմա շարունակենք աշխատանքը գլխավորը չկառուցումը սկսենք անել։ Ուրեմն մեր մոտ երբ որ login ենք լինում սերվերում, payload-ի միջոցով ստանում ենք ինֆորմացիա, username-ը, email-ը, ID-ն։ Հիմա այս payload-ը նաև ավելացնենք image-ը, որպեսզի նաև գլխավոր էջում տվյալ անձի նկարը ցուցադրենք, այդ պատճառով գալիս ենք նախ middleware-ների մեջ, այսինքն controller-ներում login-ի ժամանակ մենք ունենք այստեղ հետևյալ payload-ը. ID, user ID, user email, username։ Մենք այստեղ ավելացնենք image-ը, որը կլինի user-ի get image-ը։ Այսինքն, երբ որ մարդը login-ն է լինում, իր image-ի անունն էլ payload-ում լինի, որից հետո նաև կգանք, երբ որ մենք token-ը թարմացնում ենք, այստեղ get token-ով ենք user-ը տալիս, այսինքն ավտոմատ կնստի, որտեղ ստա get token ֆունկցիայի մեջ ավելացրինք նաև image user-ը, այսինքն մեր մոտ երկու դեպքում էլ այդ ինֆորմացիան կլինի։ Ու դեկոդի ժամանակ, երբ որ մարդը out-ով դեկոդա լինում, այստեղ մենք ID-ն, email, username-ը նաև կվերցնենք image-ը, որը կլինի դեկոդի մեջ եղած image-ի անուն։ Այսինքն մենք image-ը ավելացրինք մեր payload-ում, որ login-ից հետո այդ ինֆորմացիան ունենանք, դատաբազայից հետո image-ը չքաշենք, որտեղ գլխավոր էջում ցանկալի է, որ նկարը ցուցադրենք, եւ որ առաջ անգամ մտնում է այցելում։ Շատ լավ, հիմա մենք գանք, միացնենք մեր terminal-ը, open integrated terminal, ու գրենք npm start, միջով start-ը ես ասեմ երկու հատ նկար եմ դրել մեր public image papկայում, որը ցույց է տալիս online user-ներին, եւ default page-ը, որը մեր մտնողների նկարն է, միջով իրենք չփոխեն նկարը, այսինքն profile մասում մենք հնարություն կունենանք նկարը փոխելու, բացի այդ այս այստեղ տեղափոխել եմ մեր controller-ի մեջ process-ը, ունեմ տեղափոխել user password-ը, այսինքն դուք ամեն մեկը պետք է ձեր login password-ը տակ, որ transfer-եք, ու նաև env file-ը հանել եմ, git-ը ignore եմ տեղափոխել, այսինքն GitHub-ում որպեսզի չհայտնվի այս file-ը, բայց դուք պետք է այն պարամետրերը, որոնք ձեռնա, դուք պետք է ինքներդ տակ, այսինքն ձեր տվյալները տակ այս նույն քերով։ Շատ լավ, ուրեմն մենք սկսում ենք մեր աշխատանքը գլխավոր էջի հետ կապված։ Ուրեմն login դինելուց հետո մենք պետք է այստեղ կարողացնենք այնպեսին, որ home page-ում հարցում է գնում server, եթե տեսնում է token կա, ու ինֆորմացիան ստանում է արտացում։ Այսինքն data ink server-ից ստանում, այդ data-ն ու user-ի info-ն։ Մեզ հիմա այս բան user info-ն այդ ակտիվ, մեզ պետք է որ user info-ը ավելացնի նաև նկարի անունը, ու մենք console.log տանենք user info-ն։ Համ թողեն user name-ը աճում հայտնվի, հետո այս մասը ձևափոխենք։ Console.log user info, սա սերվերից գալիս է post method-ով, user info։ Հիմա գանք մեր մոտ հավաքենք
inspect. Container. Yep, private message-ների համար. Private message container. Որ one-to-one նամակներ գրեն։
Սա հետո եթե պետք լինի կձևափոխենք։ Այսինքն մեզ այս ինտերֆեյսն է պետք, որը ցուցադրելու ենք home ֆունկցիայում, այսինքն home ֆունկցիայից բացի առանձին կարող ենք ֆունկցիա սարքել, ու այդ ֆունկցիան կանչի։ Այսինքն այս մասը վերցնել, չնայած մենք նա նախատեսինք ցինգ view-ի մեջ, հիմա տեղադրենք view-ի մեջ, սա որ գլխավոր edge-ում լինի, այս մասը անկախ ամեն ինչից մենք այստեղ p5-ը հանենք արդեն, որ էկրանը բացվի, անկախ ամեն ինչից գլխավոր edge-ում եւ որ բացենք, սա լինի, միջով տվյալները գան, տվյալներով կնկարենք մեր ինֆորմացիան, այսինքն կարող ենք այս մասը հանել, որտեղ սա դինամիկ չի լինի, ուղղակի ստեղծենք id user info container, որտեղ կպայենք user-ի հետ կապված ինֆորմացիան։ Հիմա սա վերցնենք, edge-ը եւ refresh անենք, տեսնենք ինչ տեսք ունենք։ Think այս մասը պետք է արդեն հանենք, որպեսզի չդատարկվի։ Այս մասը հանենք։ Այս դաշտեր եկան, մենք որոշակի ինտերֆեյս հիմա պետք է տանք, այսինքն գանք մեր header-ը JS-ին միացնենք style, այսինքն մեզ պետք է մի հատ link, որը հաղում պետք է լինի style sheets style.css։ Սա վերցնենք, տեղադրենք մեր header-ի մեջ, միացնում ենք style։ Այստեղ մեր style sheets-ը ունենք public-ի մեջ style sheets, ունենք style CSS, որի մեջ որոշակի բան տալիս է Express գեներատորը, մենք կսկսենք մեր գործունեությունը ստեղ։ Main page, հիմա որոշակի ոճավորում տանք, բոլորին երկու բան տանք, բարձրություն ու border, հետո կանա առանձին կհասկանանք ինչ անենք, user info container, հետո non for the ends users container, հետո տանք post container, եւ վերջնա online container, online container։ Հիմա այս բոլորին ընդամենը երկու հատ բան տանք, span min head 250 pixel կարանք տանք, կամ 300 pixel, եւ outline, որի միջոցով մենք կտանք իրան 1 pixel solid black, փոքր եզրագիծ։ Եթե բացենք, այստեղ ստացանք, մենակ container-ի interface-ը չի եկել, այսինքն երևի ID-ն անունը սխալ է, այստեղ ինչ տվեցինք view-ի մեջ, index users info container, user info container, դանք style image user info, տեսքիրը ոնձով նույն ձև գրենենք, մի հատ էլ refresh անենք, այ երևի կա ուղղակի տակն է, եզրագիծը ամբողջ էկրանով բացվել, այսինքն եթե մենք գանք view image մեր բան անենք, container fluid-ը հանենք, այսինքն այստեղ տեսնենք ինչ է կա, բացենք,
Yes, fine. Share the room. I think remote console elements user info container. So, border chitalis. Now, let's turn on the icon timer. Արդեն երևաց մեր եզրակիցը։ Շատ լավ, հիմա վերականգնենք մեր տեսքը, այսինքն այս կոնտեյներ ես flutter tag ստեղ։ Կոնտեյներ flutter։ Սա bootstrap-ը էլի, եթե bootstrap չգիտեք, արագ ինտերֆեյսի մասով այդքան չանանք ստանալ, որովհետև ինտերֆեյսը հետագայում այլ ծրագրով կանեք, էլի։ The not friend user containers now, so online container. I think again, I will start my testing non friend users container or online container. You know, Petka Bolornet Unanan Nezragit. Շատ լավ, հիմա այստեղ որպեսզի ավելի պարզ լինի, կարող են գալ նաև title ստեղ տալ, այսինքն view image, այստեղ կարող են դնենք h1 user info, այսինքն այստեղ user info-ի մասն է։ Հիմա սա մենք ինֆորմացիան պետք է տեղադրենք, այսինքն գործողություն անենք, այստեղ ինֆորմացիա տեղադրենք, գանք մեր ֆունկցիայի մեջ, այսինքն կարող ենք այստեղ մեր կոնտեյներները վերցնել, առաջին կոնտեյները user info container նամ, user info container, հաջորդը մեր non friends users container եւ post եվ online-ս։ Սանք գլխավոր էջում պետք է լինեն, հիմա գանք, այստեղ մենք քանի որ մուտ գործելուց հետո հաջողությամբ տվյալները ստանում ենք սերվերից, մենք կարանք ֆունկցիա սարքենք, այդ ֆունկցիան այս user-ի ինֆորմացիայի հիմա վրա ինտերֆեյս նկարի։ Այսինքն կարող ենք մեր մոտ այդ ֆունկցիա սարքել login, բան function անունը դնենք user info view, կարող ենք դնենք home page view, page view with content. Think the content-ը պետք է սերվերից ստանանք, որը span user info-ն է, այդտեղ նաև կարող այլ բաներ լինեն։ User info-ը վերցնում ենք, մենք այստեղ ունենք այսպիսի հատված, գալիս ենք մեր ծրագրի մեջ գրում ենք user info
container info container get insert insert HTML callsing after begin okay մեր ստանդարտ կառուցվածքը ըստեղ user info-ի user info-ի մեջ մեզ պետք է հետևյալ դաշտեր, այսինքն let user name user ID-ն այսպես չտանք, բայց հետո պետք է գա image չնայած պետք է նա ID-ն եւ email-ը պետք է սպասի user info I think it's user info մենք այստեղ ստանում ենք սերվերից payload-ի վերցանելուց հետո email ID image username մենք չենք անում այստեղ #1-ի մեջ տեղադրելու ենք մեր username-ը այստեղ տեղադրելու ենք img-ն, այսինքն եթե մարքեթոն նկարը փոխանցում եք համալին նկարը կլինի, այստեղ տեղադրելու ենք id-ի հղում դեպի տվյալ անձի edge-ը այսինքն ամեն մարդ դեպքում այս պարամետրից կախված տարբեր ինտերֆեյսներ կնկարի։ Սա մեր ֆունկցիան է, որը ստանում է այս արգումենտը user info։ Հիմա գանք, այստեղ մեր մոտ user info-ը ստանալուց հետո պետք է նկարենք։ Profile img mass-ով բացում ենք, մի հատ հասկանանք։ Հա, այստեղ image հետ ասել։ Այսինքն մենք մեր edge-ը ստացանք, հաջորդ գործողությունը դա կլինի online-ների ցուցադրելը, որոշակի գործողություն անել։ Այսինքն մեր interface-ի մասը սա է։ Այստեղ մնացած մասը կանենք, էլի մյուսից կսկսենք socket-ի հետ աշխատանքը։ Շնորհակալություն այս կանեի ուզում ներկայացնել այս վիդեոյի մեջ։